yazı, burada azadlık sözü, her tökülen kan yazı, her şehit öz kanıyla, bir ayında sen yazı. Ne boysa, ne boysa, ne boysa, ne boysa, ne boysa. Ne boysa. İşok tota yes vas. Hey, hey salda, sıç mı? İşok tota yes sizdir. Еще кто-то есть? Скажи своему, чтобы убрал камеру. Мы здесь не скоп. Камера не убит. Ես որոշում եմ կայացրել Արշակ Կարապետյանին ազատել Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարի պաշտոնից եւ այդ պաշտոնում նշանակել Սուրեն Պապիկյանին։ Ալեքսելի գալիս է։ Գալիս է Թասայի ախպեր։ Նայ։ Թասայա։ Ռես տենայի։ Արա հա հեն հա։ Տենայի ախպեր, ռես տենայի։ Հա, էսո, սենց դիտես։ Արա հա բեպերն է հետևներից մամակ։ Հիմա երեքի ձեռից եկա վերցել են, այդ չգիտեմ ու դեր ձեռնամարտ էր։ Արա ժամկետային են այդ գուգոյի մոտ։ Արա ժամկետային է դա։ Արա եք են դա ինչ կարի։ Հա 7% 60% դեմի շուտինը։ Այսօր ժամը 13-ի շրջանում Ադրբեջանի զինված ուժերի ստորաբաժանումները հարձակում են գործել Հայաստանի արևելյան սահմանագծի ուղղությամբ։ Դեռևս չհաստատված տվյալներով այս պահին ցավոք պետք է նշեմ, որ կա 15 զոհ եւ 7 կերևարված անձ։ Hayat çatım paradır delil, sizlerin gözüne kara ağ derim. Hip hap sana kimdir benim, elimde kapar ve alında terim. Eğer deyir bize Allah kerim, doğulduğum burada harabadı delil. Ey dedim ki gelir benim, bırakmır kalemi yorgun elim. Vladimir Putin, umalyayu vam, pomagite Armenia, pomagite Artsakh, ani ochen umniye, gramatniye luzi. Vladimir Путин, помоги, пожалуйста. Алло. А? А. А, ничего я сам. Гозавари пленчета канзнаве, кара. Мернелус мартавари, тагаджан. Я просто купал китрец обстановки, чисто лрыв увезе. А им кэллер инчи инчи обстановка я. Тема турка дуэль хаес, тагаджан. Բոզավարի ձեռները չտնգեք, միջև վերջի պատրոնը կրակեք, վերջում էլ գիտես ոնց ալում, գրանատ գոյություն ունի։ Չէ թակ պլեն ընգնեք, արա ագարկի պես։ Ուժեստե գորում ենք սաղս, ով պլեն ընգե բոզա։ Ուշկդ գնա պլեն ընգնես ուրիշ բան, բայց որ ձեռները գանդոնի պես բարձրացնես հանձնվես կամ պատրոնդ պրծնի գյոտ, շտիկ, սապերնի լապատա ունեք, շտիկավոյ մտեք նախույ։ Ռուկա պաշնի մտեք։ Լավ տղա ջան, բարի ծանր, ճանաչ։ Հա։ Հա։ Բանը մտ մզիվա ֆորմա է պետք։ Հա։ Դա տտից բայց էլի նա էս առնես։ Տղա ջան, իրի գունը փող անելու աղբորը տասես, ինչը ոնց է, փոլնի կոմպլեքտ կառնենք գողերի գին։ Էլ վրես բհի։ Ժողովուրդ դեստրանս ծիրոջ մերը։ Հիմնական հարցակումը կանգնեցնողը, այդ առաջ գալ ադրբեջանցիների կանգնեցնողը եղել է Հայաստանի զինված ուժերը։ Ռուսական որևիցե ուժեր ընդհանրապես դրանք որևիցե մասնակցություն չեն ունեցել։ Եվ ռուսական այդ սակավաթիվ ուժերը, նույնիսկ ասում եմ ուժ անվանելը մի քիչ չափազանցված է, երկու մեքենայեր եկան միայն այն ժամանակ, եւ նույնիսկ այն ժամանակ, երբ որ ավարտվել էր հարցակումը ադրբեջանական, կասեցվել էր հարցակումը ադրբեջանական Հայաստանի զինված ուժերի կողմից, եւ արդեն Հայաստանի զինված ուժերը ենթադրում են, որ պատրաստվում էին հակակայլերի։ Ես գտնում եմ որպես հայ մարդ, որպես Հայաստանի քաղաքացի, որ Ռուսաստանը նախ եւ առաջ
եւ հավքը պարտավոր է իր տանձնած պարտականությունները իրագործել։ Եվ նաեւ կարծում եմ, որ եթե մեր դաշնակիցները իզորու չեն կատարելու իրենց պարտականությունները, մենք կարող ենք ունենալ այլ դաշնակիցներ, եւ որևէ մեկը մեզ չի կաշկանդի այդ ընտրությունում։ Пусть Армения возьмет и скажет, мы воссоединяемся с Россией. Будет вам защита. Готовы к этому? Не готовы? Хотите, так сказать, это самой независимости? Значит, будете независимыми. Независимость – это тяжелое бремя. А я стан, Армения моя, меня песен сама, обрезду дары. Գուրգենը կապ է տալիս, ասում է, տղեք, հիմա իրավիճակը սենց է, վիրավորներին ես ուղարկում եմ, մոտս պատրոն էլ չկա, մնացել եմ ես մեր մենակ, բայց ոչ ես եմ ուզում հանձնեմ, ոչ է դիրքը տամ, իրա զոհողությունը մենակ են չէր, որ ինքը դիրքը որոշեց չտա, մենակ են չէր, որ ինքը որոշեց գերի չհանձնվի, նաև էն էր, որ իրա զոհողությունը ոգեշնչեց զորքին, որ զորքը որոշեց վերջ, պտի պայքարենք ու շատ կոշտ պայքարենք, դե որը սենց, ուրեմն սենց։ Իրա դին մենք գիտենք, որ հենց հակառակորդը բերեց մեծ հարգանքով, ագնացանքով, բերեց ինքը ադրբեջանցիները, այո, իրանք են հանձնել, ոչ թե բերեց հենց տվերն, այլ հանձնել են, փոխանցել են մեզ ու ասել են, «Էս տղեն թասիբով տղա է, իրան հերոսի պես թաղեք»։ Kur'an boşalla.